Ճամբարային առօրյան սկսված է տողան, քայլերտ, մրցույթներ ու խաղեր։ Ամենախելացին նախագծի եզրափակիչ հասած երեխաները 8 օր կանցկացնեն գուգարած թեմի ծիծեռնակ ճամբարում։ Ծանոթացանք տեղանքին եւ շատ լավ տեղեր, շատ լավ ճամբարեր եւ շատ ուրախ մենք կանցկացնենք մեր արձակուրդը հանգիստը։ Ինչն է շատ դուր եկել ինձ, տարածքներ շատ հետաքրքիր տարածք։ Եկել եմ այստեղ հանգստանալու, լավ ժամանակ անցկացնելու։ Ամենախելացիներն ընդգրկվել են ճամբարի սասունցիներ, զեյթունցիներ ու վարդանանք ջոկատներում, ճամբարի կարգախոսն է մի կաթիլով ավելացնել հայրենասիրությունը։ Մասնավորապես այդ ամենը ուղղված է լինելու ազգային հոգևոր արժեքների էլ ավելի ճանաչմանը, հա։ Վստահ եմ, որ անցնելու է այս 8 օրյա կնրանց համար շատ հագեցած, եւ նաեւ վստահ եմ, որ երեխաները տպավորված են հեռանալու այստեղից, նաեւ էլ ավելի նոր գիտելիքներով հարստացած։ Ըստ գուգարած թեմի առաջնորդի ամենախելացիներին առանձնահատուկ ուշադրություն է պետք։ Նրանց յուրաքանչյուրին պետք է մենք ուշադրություն դարձնենք, նրանցով պետք է զբաղվենք, որ ստանանք ապագայի ավելի խելացի հոգևորականներ, մտավորականներ, pedagogan ու քաղաքական գործիչներ։ Արմենիա հեռուստաընկերության ամենախելացին նախագծի եզրափակիչի մասնակիցների հանգստի ծախսերը հոգացել է Տաշիր բարեգործական հիմնադրամը։ Անետ Կարապետյան, Արտակ Բրուտյան, ժամը լրատվական։